Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Գրավում եմ Ձեր հունական աղոթքի միջև խոսքը ասելը։ Մեր ազատամարտի նվիրյալներից Իգոր Վրացյանի հիշատակին, որտեղ Ձեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, Այր մեր, որ երկինս ես, Սուրբ Երեցյան, եկեցե արքայություն քո, եղեցին կամք քո, որպես երկինս երկին, ըզհաց մեր հանապազոր, տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիզ մեր, որպես և մեկ թողունք մերոնց պարտապանած, և մի տան իր Քրիստոս Աստծո որդի, անօգական ես և պայծառ ես, քո առաջական սիրովը դիտողությունները բազմահազար մեր զավակները, ովքեր իրենց կյանքը ընծայեցին մեր հայրենիքի, մեր հավատքի և մեր գոյության համար, արդարս հիշիր Տեր որդի, քո ավատարիմ զավակի, Իգոր Վրացյանի, մեր ազատամարտի և պատկայի հիմնադիր հայրենից, հիշիր նրա երկրպես ամեն արքայության, բարաարժանների, ողորմությանը, թարգությանը, թերություն, արժանի դարձու, գողության, կարավորը քսիր, ամենահորություն, Վեցերորդ տարին է լրացել Իգոր Վրացյանի այս աշխարհից մեկնումը։ Եվ մեր մտքերը անընդհատ հետ են գնում դեպի 1988 թվականը, և թվում էր, թե ոչինչ չի պատահել մեր տարածաշրջանում, մեր երկրում, մեր կյանքում, և հանկարծ մտորոշը պայթեց Արցախյան ազատամարտի այն առաջին սերմերով, որի հիմնադրներից մեկը մեր սիրելի Իգոր Վրացյանն էր։ Եվ մի քանի հոգիներով գոնե արտաքնապես տեսած այդ շարունը վերածվեց նաև արդեն իսկ տարիներ պայքարի ելած մի խումբ մարդկանց տեսիլքների իրականացման ճանապարհորդության։ Մինչ Իգոր Վրացյանը մենք գիտենք, որ մեր երկրում մեծ ազատամարտի պայքար գոյություններ նվիրյալների միջոցով, հատկապես ազգային միացյալ կուսակցության ճանապարհով, և այդ պայքարի նաև պտուղներն էին, որից ծնվեցին և Իգոր Վրացյանը, և մնացած բոլոր հիմնադիրները մեր ազատամարտ։ Եվ մինչև վերջին շունչն էլ մնաց հավատարիմ այդ ազատամարտին, պայքարին, տեսիլքին, եթե ոչ գործնական, ուղղակի ֆիզիկական իմաստով, բայց գաղափարապես մնալով և մատակարարելով և սնուցելով, և դառնալով նաև այդ ազատամարտի սիմվոլներից մեկը։ Դժբախտաբար այդ ամբողջ պատմությունն ու կենսագրությունը այսօր գողացված իրականության մեջ է։ Եվ սակայն երբեք էլ մեզ համար որևէ կերպով նահանջի կամ ընդգրկումի ճանապարհ չի կարող լինել, որովհետև այսօրվա այս ամբողջ աղետը, դժբախտությունները դրանք նաև մեզ համար հիմք դառնան վերականգնումը։ Պատահական չէ, որ Իգոր Վրացյանը ամփոփված է Եռաբլուրի սրբազան վայրում, շրջապատված է նաև այն հերոսներով, մեր սիրելի զավակներով ու հայրերով, ովքեր անմնացորդ հավատացին ոչ մեր սոսկ ազատամարտին, այլ մեր գոյության իրավունքին, մեր հայրենիքին, մեր պետականությանը և մեր ընդհանրապես ինքնության ու գոյությանը։ Այո, այսօր մենք Եռաբլուրի առջև ամոթում ենք մնաց, ես հանձնապես այդպես եմ ասում։ Ներքին մեծ ցավով են կանգնած, բայց դա երբեք չի նվազեցնում մեր սիրելի հերոսների սխրանքը, հենց հաղթանակի տեսիլքը, այլ հակառակը, այդ հաղթանակի տեսիլքը փոխանցում է մեզ, այնքանով որքանով կամք ունենք, հավատարմություն ունենք և նաև հավատք ունենք և շարունակելու այդ հաղթանակի տեսիլքը ամբողջացնելու և վերեցնել իրենց ընծայելու համար։ Ես չեմ կարծում, որ
այդ հաղթանակը ես ինքը մեզը պատկանում եմ։ Առաջին հերթին իրենցն են՝ Իգոր Մուրադյանի և մեր բոլոր բազմահազար զավակներին, մեր հերոսներին։ Իրենցն են, մենք իրենց ենք ոչ մեկը վերադարձնում։ Ես անընդհատ սա իմ կյանքի փիլիսոփայությունն ու ամբողջությունը։ Որ մեր պարտքը առաջին հերթին իրենց են, հայրենիք ու երազ վերադարձնելու, որովհետև դա է կիսատվել, ընդհատվել, ոչ թե իրենց համար, այլ մեզ համար։ Եվ այսօր գլուխ խոնարհելով այս հիշատակի առջև, մեծ մարդու հիշատակի առջև, և գաղափարական մարդու, և կյանքի մեջ ամեն փորձություն ու ճանապարհ անցած մարդու, ում համար ում մենք տեսնում ենք այն ժամանակ որպես պատանիներ, երիտասարդներ, մեզ համար ներշնչում էր պարզապես, և այդ ձայնը անընդհատ մեր ականջների մեջ են մեծացել։ Գաղափարները մեր գլուխների և ականջների մեջ են մեծացել, որոնք թանձրացել են մեր սրտերում և կյանքում իրացվելով դարձել են վարք և վարքագործ։ Խոնարհում մեր շատ սիրելի Իգոր Մուրադյանի առջև և իր միջոցով մեր բոլոր զավակների առջև, ներկաների, մեր ընկերների առջև, անմիջական մեզ մարդկանց առջև։ Վերստին թող այս այցելությունը ուխտի այցելություն դառնա ժամանակ, որ այս շարժման և պայքարի մեջ, որը դուք կոչել եք սրբազան պայքար, այդ սրբազան պայքարի ճանապարհը հասցնի նաև մեր ճշմարտության արքան։ ճշմարտության մարտիկը եղել ինքը, ելի եմ դուք շրջապատված այս ամբողջ սրբազան վայրով, և այդ սրբազան վայրը պիտի մեզանի նաև հասցնի սրբազան պայքարի, սրբազան գաղափարի ճշմարտության արքան։ Ես գնահատանքում եմ ուզում անդրադառնալ ազգային ժողովրդական ֆեդերալիզմ տարիների նախաձեռնությունը, ովքեր երբեք չեն լքել այս շիրիմը և երբեք էլ չեն լքելու, և նաև մեզ վերստին հիշեցնում են, անընդհատ հիշեցնելու համար մեր անցած ճանապարհի պատմությունը, մեր կենսագրության մասը, և բնականաբար մեր խոնարհումը մեր սիրելի հայրենին ու մայրենին։ Այո, դուք մեր հայրենիքի հայրերն ու մայրերն եք, սա անընդհատ ամեն մարդու ուղեղում է դինելու։ Ձեզանից ավելի մեծ արժեք գոցում մեզ համար ես կյանքում, ինձ համար ես կյանքում գոյություն չունի։ Եվ ինչպես անընդհատ ասել եմ, հիմա հանդիպում ենք մեր տղաների առաջին, եթե արժանի ենք ինչ-որ ձևով ընդունենք մեզ որպես ձեր գոյությունը, և մեկ այդ հաղթանակը նաև ձեզ ենք տալ, շատ մեծ չափերին։ Աստված զորացնի բոլորիս, բոլորին, և մեզ մեկ կամ բռունց իր հավատարության մեջ, մեր տղաների աչքերի մեջ նայելով և ուխտը տնքելով, հասցնի մեզ մի ցանկալի հանդիպանին, որը երեսին է դիտում, ճշմարտության հաղթանակը մեր կյանքը։ Մեր սիրելիները, մեր հերոսները անխտիր հենց այդ ճանապարհի մեջ են եղել, ճշմարտության հանդիպանին պայքարը։ Հայրենիքը պարզապես շոշափելի արտահայտությունն է, շոշափելի թանձրացած արտահայտությունն է ճշմարտության։ Եթե տեսեք, որքան շատանում է սուտը, այնքան նվազում է հայրենիքը։ Սա ուղղակիորեն ուղի համեմատական է, այլ ցուցի չափ գոյություն չունի։ Եվ խոնարհումով թե մեր Իգոր Մուրադյանի առջև, թե մեր սիրելի հերոսների, մեր երկայնների, զավակների, հայրերի առջև, այլ մեր խոնարհումը մեր ծնողների առջև, ամեն օր, ամեն ժամ, ամեն վայրում։ Աստված թող զորացնի ձեզ, դուք էլ օրհնեք մեզ, որպեսզի գա այն օրը, որ լամտով չմտնենք եղակում, և կարողանանք բաց աչքերով նայել մեր տղաներին, իրենց առջև ծնկյան, և ասել, որ ձեր առջև ուխտ ընկած լինելով, հավատարմության երիտված լինելով, ինչ որ չափով նաև մենք կարողացանք ձեր ճանապարհի հաղթանակի և երազի տեսքը վերադարձնել առաջինից։ Աստված զորացնի բոլորիդ, հիշատակը թող բարի մա մեր կյանքը, սիրելի Իգոր Մուրադյան։ Thank you.